Թաթուլ էդ սատանեն։ Ասեց, որ երեխուս վերցնելու է, հասկանում ես։ Մի հավատա, հետո ինչ որ ասեց, ոնց պիտի վերցնի։ Դու ինձ համար արդեն անտանել ես տարը, ես ինչա կատարվում, ինչա կատարվում հետդ, գզվստում ես արդեն էլ չեմ կարում։ Ես Արենին բերում եմ միայն ես տուն նրա համար, որ մենք վաղը միսօր մեր ունեցվածքը չկորցնենք ու բոմժի կարգավիճակում չլինենք, հասկացար։ Սետ խոստացիր, որ կոգնես, ունը մի լավ բան կանես ես կյանքում, կապացուցես, որ փոխվել ես։ Չեմ կարա։ Ես խղճում եմ իմ որդուն, որ ապրում է այդ ընտանիքում։ Դու ոչ մեկին չես խղճում, դու միայն քո շահերն ես հետապնդում։ Կյանքի գնով է լինի, ես իմ աղբորը ոչ մեկին չեմ տա։ Մելս, ինչ ես ուզում։ Խնդրում եմ ինձ կասես, որ տեղս դուրս եկես զբոսանքի։ Ինչի համար։ Ես պետք է գնամ։ Տիկին, դուք լավ չեք եւ մենք չենք կարող ձեզ հիվանդանոց չտանել։ Վախենում ես, որ Արենը կգա ու կտիրանա քո ունեցվածքին։ Լավելի բով խնդալես գալիս։ Գիտես ինչի խնդալդ գալիս, որովհետեւ պորտաբույտի նման նստած ես վզիս։ Հերես, խնդրում եմ, բաց արա ուղակի խոսանք մի երկու բառ, իրար հետ հասկանանք իրար։ Չեմ ուզում տիպը տեսնել։ Ես իմ նանարը չի, այ քեզ հաջողություն, կորցրել է, ինչքան վախտեր չէի կարում գտնեի։ Ես ոնց հասկանամ հիմա պես իրա պահվածքը, հա։ Դու հիմա նեղվում ես, որ այդ տղեն գալու է ձեր տուն, թե որ պապատ քեզ ասեց։ Որ պապաս ինձ ասելա, դարմա էդ։ Դուրս, ես քո համար հասարակած տուն չի։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։